Համամիտենք, լսի, եսի դու ասեցի տանում ենք պերիլայից է կողջը, դու հիմա եսի վերցնում ես, տանում ես պերիլայից մի մետր ենքում տեղադրում ես, արի, բա դու ես, կո միջուցուվա, մերնեմ ճանիտ, ես մեզ տեղյակ եմ պահում, Կպցրեք է աղբերով այով, կպցրեք, գնացեք տրեք, ասեք, ասեք ազատամարդիկները, ազատամարդիկները կանացեն ու չեն թողում մեզի մոտի կետան, գնացեք, թե պտիկակ ազատամարդիկների դեմ եք եք, գնացեք, նստեք, մենք հանդիս նստում ենք, գնացեք, գնա աղբերը, ծավս Դուք միայն աշխատեք ժողովրդի հանդեպ, որոնք որ ազատամարտիկի տեսակը ժողովրդի չի լինի։ Կարողան եք դուշմանը չի լինի։ Մենք որ ուզենանք վրա երթանենք, ձեզ էլ տրորելով կանցնենք։ Կարիք չկա, ուրեմն ավելորդ տեղը, ավելորդ տեղը բան մի ստեղծեք, շեֆերին ասեք։ Ոչ, մի փակեք։ Ասեք այդ տղեկը, ես կարամ տղեկին իմ անունը հիմա հասնել։ Որ փակում եք, ավելի վադանում եք։ Ու ես չենք այսպես կմտնեն դուրս կգնան։ Ու կարամ ասեմ, որ տղեկը հանգիստ կայնա։ Մի մար կաղախի կաղախիտ իմի բանը։ Հավուրիշ դատի հանա կագել է բորնը։ Հրեք դարձրել եք եզի բրեժնևի պետության ձերը մար։ Հալար պրեք։ Մի ախար ծամանական ալավ էր որ տենց անումար։ Ովա տվեր։ Հեր թողացա, ձեր պնի հասկանան որ։ Ոս մեկ է խորիկ Հատ վերաբերմուկ եք չուստալին։ Շալար քաշեք շենքի վրա։ Հանապես եմ։ Ընտարապես մեկ շատ կարքին ժողովուրդ են։ Ես որը բան ասել եմ։ Հապես կապիկությունը ինչի մարա։ Իրանց աշխատանքն են կատարում, թող ստատարվուներ պետք է։ Ոք ես կպցնես որիների։ Ասեք ինչ եմ պատահեն։ Ես համար ճախող։ Մենք եկել ենք մեր բողոքի ձայնը բարձրացնելու, ոչ թե ոստիկանների հետ վիճաբանվել։ Մարտիկ իրաց ծառայություն, ով է իրաց ծառայման տվել, որ տեղ պակենք։